Երկու տեքստ նույն ժամանակաշրջանի վերաբերյալ, մեկը պատմությունից, մյուսը գրականությունից։ Սովորողները կհամադրեն ու կհակադրեն նյութերում եղած փաստերը եւ վերլուծելով դրանք կգրեն էսսե։ Պատմություն եւ գրականություն առարկաներից քննությունները 9-րդ դասարանցիներն այս տարի առաջին անգամ նոր ձևաչափով կհանձնեն։ Մինչ աշակերտներին վերլուծական այդ աշխատանքների նրբությունները բացատրելը նախ ուսուցիչներն են վերապատրաստվել, ժանրը խորապես ուսումնասիրելու, կարողությունները զարգացնելու համար։ Դժվարություններ բնականաբար կան, որովհետև ունենք կրթական տարբեր առաջադիմություն ունեցող սովորողներ, որոշների մոտ հեշտ է, որոշների մոտ գրավոր խոսքն արտահայտելը ավելի մեծ բարդություն է ներկայացնում, բայց սովորողների հետ պարբերաբար աշխատանքներ են տարվում, որպեսզի ավելի արդյունավետ ու ավելի լավ արդյունքի հասնենք։ Երեխաները հիմնականում դժվարանում են ինտեգրված ձևաչափով էսսե գրելուց, քանի որ պետք է համատեղեն խաչող հասկացություններ, պետք է կարողանան երկու թեմաներից ընտրել ընդհանուր գաղափարներ եւ հաճախակի շփոթում են պնդումն ու փաստը, որը արդեն չի թույլատրվում, բայց այդ ուղղությամբ պարբերաբար աշխատանքներ կատարվում են։ Էսսեն ստեղծագործական վերլուծական շարադրանք է, որի միջոցով աշակերտը կկարողանա առաջ քաշել ազատ անկաշկանդ տեսակետ եւ այն փաստերով հիմնավորելով զարգացնել քննադատական մտածողություն։ Գրավոր խոսքում հաշվի կառնվեն նաև ուղղագրական եւ կետադրական սխալները։ Գրավոր խոսքում ունենք սխալներ, որ դու բանավոր խոսքի ժամանակ թույլ չես տալիս, իսկ գրավոր խոսքի ժամանակ թույլատրվում են այդպիսի սխալներ։ Այդ երեխաների հետ են ավելի շատ աշխատանքներ տարվում, որպեսզի այնտեղ ուղղագրական սխալներ, կետադրական սխալներ, նախադասությունների քերականական եւ ճիշտ կառուցվածք պահվելու ուղղությամբ աշխատանքները տարվում են։ Առաջին ենք չենք հուսահատվում, ժամանակի ընթացքում բոլոր դժվարությունները կշտկվեն ու կհաղթահարվեն։ Համեմատաբար ավելի հեշտ է գրականությունից էսսե հանձնելը, բայց երբ ստեղծագործության ընդհանուր գաղափարը համադրվում է հայոց պատմության նույն ժամանակաշրջանի հետ, գործը բարդանում է։ Աշակերտը էսսե սկզբնական գրելուց պետք է կարողանա պատմությունից հստակեցված պնդում ներկայացնի, ապացուցի պատմական փաստի ճշմարտությունը, իսկ դա անելու համար պիտի ունենա յուրովի պատմական գիտելիքներ եւ իմացություն։ Էսսեին վաղուց են ծանոթ աշակերտները նորության մասին լսել, մտահոգվել, բայց չեն ընկճվել։ Թերություններ կունենան, սակայն լիահույս են կհաղթահարեն դրականի շեմը։ Իմ կարծիքով էսսեն տարբերվում է քննության այլ ձևերից, ես հեշտ եմ հարմարվել էսսեի հետ։ Էսսեի մեջ ինձ դուր եկավ, որտեղ մենք կարող ենք ազատ արտահայտել մեր կարծիքը, դիրքորոշումը, տվյալ նյութի վերաբերյալ, մեր մտքերը, գիտելիքները ազատ արտահայտել։ Կարծում եմ ավելի հեշտ կլիներ, որ մենք քննությունը թեստեր հանձնեինք, քանի որ էսսեն ոչ բոլորի մոտ է ստացվում։ Էսսեի համար ինչքան էլ դպրոցում ես գիտելիքներ տան, հաստատ հավելյալ գիտելիքներ ստանալը կարևոր է, որովհետև դրանք նույնպես կօգնեն էսսեն ավելի բարեհաջող հանձնելու համար։ Իմ համար ամենադժվարը երկու առարկաները իրար հետ կապելը եւ գրել մեկ ընդհանուր գրավոր պնդում։ Ինձ թվում է ամեն ինչ մեր մոտ կստացվի, եթե մենք շատ կարդանք, շատ սովորենք եւ էսսեն գրելու համար հիմնականում պետք է որ թեմային լավ տիրապետել։ Տեղում դոփել պետք չէ, ասում է կրթության փորձագետը, էսսեի միջոցով լեզվական մտածողությունը զարգացնելը չափազանց կարևոր է։ Անահիտ Հովհաննիսյանը ողջունում է նոր ձևաչափով քննություն հանձնելու գաղափարը, բայց միևնույն ժամանակ նշում 9-րդ դասարանում ինտեգրված էսսեի միանգամից անցումը բարդություններ կառաջացնի։ Ես լուրջ մտահոգություն ունեմ, որքանով են մեր ուսուցիչները հանրակրթական դպրոցների պատրաստ էսսե սովորեցնել աշակերտներին։ Բազմաթիվ տարբերություններ կան էսսեի եւ շարադրության միջև, ինչու շեշտում եմ հատկապես շարադրությունը, որովհետեւ մեր ուսուցիչների գերակշիռ տոկոսի համար էսսեն հավասարազոր է շարադրության, մինչդեռ դրանք իրարից տարբերվող ուրեմն երկու գրության ձևեր են։ Այս առումով դեռ պետք է ուսուցչին սովորեցնել էսսե գրել, այնուհետև ուսուցիչն ինքը դասարանում կարողանար երեխային փոխանցել այդ հմտությունը։ Էսսե գրելու հմտությունից հետո միայն արդեն անցնել էսսեի տեսակին, ես խնդիր տեսնում եմ այստեղ, բայց էլի կարծում եմ, որ այդ խնդիրը հաղթահարելի խնդիր է, եթե սկսվի ճիշտ վերապատրաստման գործընթաց այս ուղղությամբ։ Հեշտ չէ էսսե գրելը, բայց անկախ կամքից ու ցանկությունից այն պետք է շարադրել։ Տեքստը կստուգեն երկու առարկաների ուսուցիչները, նրանցից յուրաքանչյուրը առանձին գնահատական կդնի, որոնց հիման վրա կձևավորվի մեկ միասնական միավոր։ Կկարողանան արդյոք պատվով հանձնել
քննությունը թե ոչ ցույց կտա ժամանակը, բայց հստակ է մի բան՝ աշակերտի ինքնուրույն մտածելու, քննադատելու, վերլուծելու հմտությունները պետք է զարգացնել։ Սակայն ինչպես բոլոր փոփոխությունների դեպքում, այստեղ եւս համատեղ ջանք ու ժամանակ է հարկավոր։ Նարեխ Խաչատրյան, Տիգրան Թումանյան, Սյունիք լուրեր։